Azt fac ins kirkin kyang tadres Oves Borserov sirtes khotses Yete astfac in mekh narten nerets Oves du ov mart Bor dzhok kretes Yete ter astfac uzum e vor yes avetaran e kirkin kharozen Hars tveles kes Ahe du oves Որ ասես այս մարդն իրավունք չունի աստծուն մտնել ես կամացուցեմ ախր դու ով ես այ ադամորդի որ աստծու առջև բան ապացուցես ընդամենը դու գել ես որտերի ասեմ ես քեզ դա թե արդեն գիտես անձնական մեղքը պահած սնդուկում Մեղքերիս վարձքն ես ճակտիս խարանում ու այն փաստ դու չես էլ գիտակցում տես դատողներին աստված է դատում միանալով դու չարի ոհմակին ճչում ես վրաս քարեր ես նետում կծված դերերի չար նպատակին ուզում ես տեսնել դու ինձ դժողքում Եթե ուզում ես, դժողք վայրիչիր, փնտրիր ինձ այնտեղ քեզ պեսների մեջ, մեկը չես գտնի, դու անվերջ փնտրիր, տերն ինձ առել է իր ձեռքերի մեջ, այդքան տարի է կարդում ես ու գիրք, միթե մինչ հիմա դու չես հասկացել Միթե մինչ հիմա դու չես առել միտք Նա մեղավորի համար խաչվել Որ տարել է նա խաչն իր գորգոթա Գամել է այնտեղ մեր մեղքերը գործած Որ մարդկանց անզոր այսօր նա գտա Ու հիմա մեղքն այնտեղ է խաչված Փնտրիր դու, ով մարդ, ինձ վրա մի մեղք, Եթե կգտնես դա նշանակում է, որ անզոր է նա ներել նման մեղք, ու քո կողմից դա հայհոյություն է։ Թե չես հավատում խաչի զորության, ուրեմն երկնքի հույսով մի ապրիր, թե չես հավատում զորության նայան, դա քո խնդիր է, հավատ կտուղի։ Հավատքն է միայն մեզ երկինք տանը, Հավատքն է տալիս կյանք հավերժական, Հավատքն է միայն անցյալը մաքրում ու կառուցում է հավետ ապագա։ Ուրեմն հավատա, Հիսուսը նույնն է, երեկ և այսօր և թե հավիցյալ, նա միշտ ներել է ու միշտ ներում է, նաև պատրաստ է ներել ապագան։ Լցվիր դու սիրով սուրբ հոգու սպրած, ականջդ փակիր չարմ ամբաստանքից, սիրիր եղբորդ հոր նման սրտանց, ավակ եղբորպես մի տրտմիր դրսից, մտիր դու քո հոր ուրախության մեջ, Այսօր նա մի մեծ խնջույք է սարքել, կրծել եղբայրդ արդեն հոր տան մեջ, անցյալի դարը կյանքն է մոռացել, թոթափիր բեռը չար ատելության, քո անզոր սրտից, եկել է պահը, մասնակցիր այն կեղծ այն ուրախության, ինչ տալիս է մեզ երկնային գահը, Չէ որ գրված է, եթե տեսնում ես հիմա եղբորդ ու դեռ չես սիրում, ինչպես ես ասում Աստծուն սիրում ես, քանի որ նրան դու դեռ չես տեսնում։ Օրն այսօր ծննդյանս տարեդարձի, այս պատգամն եմ քեզ ուղում ես հիմա, այդ քո չար դիրքից այսօր դու դարձի, ձեռքերը պարզած,
սպասում է քեզ նա։ Նա ուզում է, որ մենք իրար սիրենք։ Սիրենք, ինչպես մեր անձերն ենք սիրում։ Նա ուզում է, որ մենք իր մեջ լինենք, որ հավետ սիրով ապրենք երկնքում։